ինչպես ընդունված է, ձեր առաջնորդի խոսքում ասած, տուգանքի մատերիալ։ Ավարտեք։ Պարոն Մինասյան, այս տպավորությունն է, որ ամեն ինչ ուզում եք արագ զլնեք, որ հանկարծակի քաղաքացին այնպես չլինի, որ վճարի ու հանկարծակի այնպես չլինի, որ պետության մասնակցության մեջ բան։ Պարոն Դանիելյանն էլ ասում է քաղաքացու ջեբը, քաղաքացու գրպանը, քաղաքացու գրպանը Հայաստանի Հանրապետության բյուջեն է, երևանցու գրպանը Երևան քաղաքի բյուջեն է։ Այդ տրամաբանությունից դուրս եկեք, իմը քոնը, ես հասկանում եմ ժամանակին, երբ որ վարչապետը դա կարամ իջնեմ այնտեղից խոսամ։ Համարեք իջել եմ այնտեղից եմ, ելույթ եմ ունենում որպես վարողի, լավ նստեք, նստեք, լավ, նստեք, նստեք, նստեք։ Դե մի խոսացեք տեղից, այդ կարամ չէ ասեմ, որ չխոսաք տեղից, դե մի խոսացեք։ Հաջորդիվ ելույթ կունենա քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Տուգանքի մատերիալ, չէ, չեն հիշում է, որ Սաշիկների եւ մնացածների ջեբներ է թում այդ փողը։ Տուգանքի մատերիալ, բառա սովորել են մեզնից, ինչ պատե անպատե վաղ տրնում ասում են։ Խնդրեմ, պարոն Կոնջորյան, համեցեք։ Պարոն Մինասյան, որ ասում եք քաղաքացին տուգանքի մատերիալ չի եւ քաղաքացուն եք պաշտպանում, հիշեցնեմ, որ դու